Karina Ignatyan, այսօր մեր երաշտական հյուրը։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք կոծնունդ ու բնականաբար մաղթում նորանոր հաջողություններ, մեծ բեմեր, վստահ ենք դուք հաջողես կյանքում, որովհետև անկախ տարիքից այս ժամին հեշտությամբ երգում է բավականին դժվար ստեղծագործություններ, չի ասում, արդեն պրոֆեսիոնալ երգչուհիների պես իմ ձայնը առավոտյան քնած է։ Այո, շնորհակալություն, Կարինկա, քեզ շատ սիրում ենք, այս պահին դիտենք գովազդ, որից հետո կշարունակենք։